Ինչ ենք ուտում։ Նախաճաշը բաց թողնենք։ Հայկական պանիր, ռեժան, հաց, ղավուրմա, խցաններից խրթ-խրթ, թարխունով հորած պանրով, թոփեր էլի։ Իհարկե տապականեր, տավարի մսով։ Էլ ինչ, եթե ոչ տապակա, չէ՞։ Որևէ կարմիր գինի, որևէ, այո։ Անել էլ լուրջ են շուտ, տենանք ստե ոնց ա ուտվում ռեժանը։ Էն ինչ են ծակում ախպեր։ Հələ խառնենք էլի, պապական պաղպաղակն է։ Ռեժան ու գինի, պանիրը։ Հաց, պանիր, ռեժան։ Եվ Արեգը երջանիկ է, հավրում են պատարագաղով ուտեմ, ցիվիլ մարդու տպավորություն թողնի։ Սոխով է։ Մեր պապերը հենց սրա համար են ստեղծել։ Թարխունով աղցանը, ոտից գլուխ հայկական։ Ու եկով ա եկել, գլխավոր հերոսը, թե հերոսուհին, սեն փոխեն, չէ՞ երևի։ Այդտեղ ցիվիլ եմ էլի սնվում, հələ որ միսը, նույն ձև, կապ չունի, Երևանի որ հատվածում ենք, լոլիկը, սմբուկը, սոխառածը, աղը։ Սալանի վրա ավելի համով է։ Շատ լավն է։ Ամենակարևորը հեշտ է կիսվել։ Շատ լավ ենք է մտածել։ Իսկական գինու հետ ուտեստ է։ Всё, այսքանն էր, այսօր բան չեք տալու, ուտեմ։ Համեցեք Քամանչա, Տապակա, Ռումս, Սարյան 8, այլևս։